Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 30-ից մայիսի 4-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 134 դեպք, որից 19-ը նախկինում կատարված, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 41, անձնական ունեցվածքի գողության 17, ընտանեկան բռնության 12, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 8, խարդախության 7, գույքի դիտավորությամբ վնասման և թմրամիջոցի հայտնաբերման 3 հական, ծեծի 2, անձի առևանգման կողոպուտի պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության շորթման, յուրացման կամ վատնման, համակարգչային հանցագործության, զենքզինամթերքի արգրավման, ավտոմեքենա փախցնելու, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների, դատական ակտը չկատարելու, անզգուշությամբ մարմնական վնասվածք հասցնելու, բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից, մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, փաստաթղթի կեղծիքի, սպառնալիքի, արդարադատության իրականացմանը և քննությանը խոչընդոտելու, թմրանյութի իրացման, ալիմենտ չվճարելու, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած և 6 հետախուզվող կամավոր ներկայացել է մեկը։ Գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի և բնակարանային գողությունների 6 հական, մարմնական վնասվածք հասցնելու 3, պետական հասարակական ունեցվածքի գողության, կողոպուտի, խուլիգանության ու գույքի դիտավորությամբ վնասման 1 հական դեպք։ Անցած 4 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 33 պատահար, ինչի հետևանքով 53 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։